Արցախում բանակցությունները գերադասում են պատերազմից բրյուսելյան հանդիպումն էլ գնահատում են այդ տրամաբանությամբ, բայց Բաքվի անկեղծությունը չեն հավատում, քանի որ փաստերը ապացուցում են հակառակը։ Իդեմս Ադրբեջանի մենք ունենք երկիր դուքել, լավ պատկերացնում եք դա, որ նույնիսկ խախտում է բոլոր համաձայնությունները, միջազգային իրավունքի նորմերը։ Այսինքն կախված է լինելու ինչպիսի գործընթացներ են ընթանալու դրանից հետո։ Հետևաբար դերևս վաղաժամ է, պետք է մի քիչ սպասենք ու տեսնենք այդ երկիրը որևէ այսպես փոփոխություն իր պահվածքի մեջ մտցնում է դրական առումով, թե չի մտցնում։ Բրյուսելյան հանդիպումից հետո հնչած հայտարարություններում Արցախի մասին խոսք չկար, Ստեփանակերտը կրկին հիշեցնում է, Արցախը չի կարող լինել Ադրբեջանի կազմում։ Ինչպես երևաց նաև քննարկվող թեմաներից, հայտարարություններից պաշտոնական հիմնական շեշտը դրվել է հենց Ադրբեջան-Հայաստան այդ երկու հարաբերությունների վրա։ Տվյալ դեպքում իհարկե սա կարելի է համարել որպես առանձին գործընթաց։ Ինչ վերաբերում է մեր ճակատագրին, ապա այստեղ պաշտոնական Ստեփանակերտի կարծում եմ ողջ Արցախի, ինչու՞ չէ նաև ողջ հայության կարծիքը, այսպես միանշանակ է եւ շատ պարզ։ Արցախը չի կարող լինել Ադրբեջանի կազմում։ Դավիթ Բաբայանն ընդգծել է, որ Հայաստան-Ադրբեջան փոխհարաբերությունների կարգավորման ջանքերը չեն կարող կանխորոշել Արցախի ճակատագիրը։ Նորեր Հովսեփյան, Արտավազդ Գրիգորյան, ժամը լրատվական։